Նարինե Խաչատուրյանինն է։ Շնորհակալություն։ Ես եմ։ Ահ, մի հարց ունեմ ձեզ տալու։ Կոլեկտիվ այդ կառույցը, կոլեկտիվ հեղինակային իրավունքի, այսպես ասած, վերահսկողության եւ պահպանման։ Դիցուք խոսում ենք ֆիլմի մասին, չէ՞։ Ֆիլմի։ Դիցուք հեղինակային իրավունքի մասին։ Ովքեր կարող են ներառվել այդ ցանկի մեջ, ովքեր կհամարվեն հեղինակներ։ Հեղինակը, սցենարի հեղինակ, ռեժիսոր, դերասաններ, երաժշտություն, այսինքն այնքան ասահմանափակ գուցե կլինի եւ ինչպես կարելի է դա ի վերջո բերել ինչ-որ մի սահմանի մեջ կանոնակարգելայը։ Տեսեք, հետևյալ ձևի է սա տեղը։ Կարո՞ղ եմ պատասխանեմ, շատ լավ։ Տեսեք, հետևյալ ձևի է սա տեղը ունենում։ Ես հայ հեղինակի օրինակ ուղղակի բերեմ, որ պրակտիկ միանգամից դա քննարկենք։ Ինչ է հայ հեղինակը իրենից ներկայացնում։ Երաժիշտները, այսինքն կոմպոզիտորները եւ նաեւ երգիչները հավաքվում են իրար հետ եւ որոշում են, որ պահպանման, այսպես կոչել, ստեղծագործությունը հանձնվում է այդ կառույցին։ Ինչ է սա նշանակում, որ եթե օրինակ դուք ինչ-որ բան ստեղծեք եւ ես հանձնենք գրանցման, այդ պահին դուք համարվում եք արդեն հեղինակ եւ ունեք հեղինակային իրավունք։ Ինչ է սա տեղ, այսինքն ֆիլմի դեպքում օրինակ ինչ է լինելու, եթե մենք ենթադրենք 100 հոգի ֆիլմեր արտադրողներից կամ սցենարիստներից կամ ռեժիսորներից հավաքվեն եւ ասեն, որ եկեք մենք ստեղծենք այդպիսի կառույց, որը մեր իրավունքները պաշտպանի, նույն ձեւի այդ է տեղ ունենալ։ Այսինքն ֆիլմի նմուշը հանձնվելու է պահպանման, որ հետագայում եթե որևէ մեկը համանման ֆիլմ արտադրի եւ ասի, որ չէ, սա իմ հեղինակային իրավունքն է, մենք հիմք ունենանք ասելու, որ ոչ, մենք բոլորս հավաքվել ենք եւ ընդունել ենք, որ սա նոր ստեղծագործություն է ու այս տեղագործության հեղինակային իրավունքը պատկանում է այս կամ այն մարդուն կամ կազմակերպությանը։ Պարոն Ավանեսյան, ժամանակը սպառվեց, թույլ տանք, որպեսզի արձագանքեն, դուք կշարունակեք։ Համեցեք։ Դուք ասացիք, պլագիատի հարցը այսպես կարող է կանխվել, իսկ ցուցադրությունների հարցը, ֆիլմերը ցուցադրվում են Ղրղստանի, չգիտեմ, մասնավոր հերոստատեսությամբ, ինչպես կարող է այդ ֆիլմը, որ գրանցվել է դիցուք իբրև կոլեկտիվ իր իրավունքները պաշտպանված են, ինչպես կարող է դա վերահսկվել եւ ցուցադրությունների կամ հերարցակման դեպքում ինչպես է սա լուծվում։ Շատ լավ։ Տեսեք, տվյալ դեպքում մեր հեղինակային իրավունքի կառույցը, որը ստեղծվել է ֆիլմերի պաշտպանության նպատակով, համագործակցում է Ղրղստանում համանման կառույցի հետ։ Արդյունքում ինչ է տեղի ունենում։ Ղրղստանում այդ կառույցը տեսնում է, որ հայկական ֆիլմ է օգտագործվել, վճարը գանձում է, տեղեկացնում է մեր կառույցին այդ մասին եւ վճարը փոխանցում մեր կառույցին։ Մեր կառույցը գտնում է համապատասխան հեղինակին կամ կազմակերպությանը, որին պատկանում են այդ հեղինակային իրավունքները, եւ վճարի համապատասխան մասը փոխանցում է այդ կազմակերպությանը։ Այո, կազմակերպստեղ ենթադրում եմ հարց առաջանա, որ իսկ ինչու պետք է Ղրղստանի կազմակերպությունը մեր իրավունքներին հետևի։ Նույն պատճառով, որ ինքը վստահ է, որ եթե մի օր մեր մոտ ղրղզական ֆիլմ ցուցադրվի, մեր հեղինակային իրավունքների պաշտպանության կառույցները դրան ուշադիր կլինեն եւ կապահովեն նրանց պաշտպանության հեղինակային իրավունքի պաշտպանության իրավունքը։ Փաստացի հետեւյալ համակարգով է այս գործում, որ եթե ես ձեր իրավունքները չեմ պաշտպանում, ես կարամ ակնկալեմ, որ դուք իմ իրավունքները չեք պաշտպանելու։